Առավոտը ժամը 6-ին վերեմկացել, աղբորս հետ սկսել ենք պատրաստվել, որ գնանք դպրոց։ Արցախից մենք երկու շներն էլ ենք բերել, մեկը Երևանում է, մեկը ստեղ։ Ես փոքր եղբայրս ապրում ենք տատիկիս, պապիկիս ու մամայիս ու պապայիս հետ։ Այո, մենք ապրում ենք Վանաձորում, Ալբինան ու Ալբերտը մեր հետ են, մեծերը Երևանում են։ Ես Գասպարյան Սուսանան եմ, Ալբինայի և Ալբերտի մայրիկը։ Շատ ուրախ ենք, որ երեխաները գնում են շողկենտրոն։ Շատ գոհ ենք ավետարանչականից, որ մեզ այսպիսի օգնություն է ցուցաբերել։ Դե կազմակերպությունը շատ ա օգնել մեզ, այլ հավերը տվել ա, գարի մեքենա ա տվել, երեխեք հատե շողկենտրոն են գնում, շատ լավ միջավայր ա, լավ տեղ ա շողկենտրոնը երեխաների համար, շատ ուրախ տուն են գալիս, մեր ղարաբաղցիներին հատկապես դա շատ լավ օգուտ ա դեպի առաջ նայելու։ Ինչ անենք, դե հիմա այտենց ա ստացվել, պիտի մենք համակերպվենք այդ մտքի հետ։ Անցած տարի նոյեմբերին մենք եկել ենք Վանաձոր։ Մենք իրան ամիսը մի անգամ ենք տեսնում, բայց իրար շատ ենք կարոտում։ Բարև ձեզ, ես Ռենան եմ, Ալբերտի և Ալբինայի մեծ քույրիկն եմ։ Այս պահին ապրում եմ Երևանում, քանի որ սովորում եմ համալսարանում, հենց AMA-ի շնորհիվ։ Շատ եմ կարոտում իրենց, երբեմն հաճախ տեսնում ենք, սակայն այդքան շատ հնարավորություն չի տրվում իրենց տեսնելու։ Արցախից հետո արդեն ապրեցինք իրարից առանձին, քանի որ շատ էինք և այդքան հնարավորություն չէր տրվում միասին ապրելու համար, քանի որ տները փոքր էին։ Նոյեմբերի 20-ից հաճախել ենք Վանաձորի դպրոցը, լավ ա։ Աղբերս 9 տարեկան ա, երրորդ դասարանում ա, ինքը ավելի շատ ա դպրոցին հարմարվել, շուտ ա դպրոցին հարմարվել, քան ես։ Ընկերներ ունեմ, բայց այդքան շատ չէ ստեղ, դպրոցում։ Ես ու փոքր եղբայրս սկզբից չէինք հարմարվում նոր դպրոցին, ուզում էինք գնայինք անցած դպրոց, բայց երբ որ արդեն հաճախեցինք շող, ավելի լավ էր շողում։ Ես ու եղբայրս 2 կամ 3 ամիս ա, որ գալիս ենք շող, շողում լավ ա։ Շողը շատ բաներում օգնում ա, համ հոգեբանի մոտ, դասերով։ Եղբայրս լավ ա, ինքն էլ ա շողում, շողում իրան էլ են օգնում, ինքն էլ ա շողին հարմարվել։ Ես երազում եմ, որ մեր Արցախը հետ տան։ Ուրիշ երազանք չունեմ։